Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բոլորս նաև հասկանում ենք միաժամանակ, որ անհնար է լուրջ արդյունքների հասնել, եթե այդ ուղղությամբ աշխատանքներ չեն տանում քո սեփական երկրի իշխանությունների կողմից։ Իսկ որ իշխանությունները բացարձակ նման նպատակ չունեն, իրենք չեն էլ թաքցնում։ Երբեմն խոսում են իբրև թե հա են բոլոր զիջումները, արդեն մենք 4 տարի գոնե առնվազն լսում ենք, որ իրենք անում են կամ պատրաստ են անել, դա զուտ հիմքում գերիների վերադարձն է, բայց մենք անընդհատ տեսնում ենք 4 տարի շարունակ, որ զիջումները լինում են և ընդհանրապես այդ ուղղությամբ որևէ շարժ չկա։ Հիմա նման արդեն երկրորդ միջոցառումն է, որտեղ է ունենում Բաքվում կանալի կոթսալինի ընդառաջ, որպեսզի միջազգային հանրությունը ևս մեկ անգամ ուշադրություն դարձնի այն, ինչ որտեղ է ունենում Բաքվում ու Բաքվի բանտերում, և առնվազն համասնակության դեպքում իհարկե շատ ավելի լավ կլիներ, որ նման հանցագործ երկրում, որտեղ ինչ բնապահպանական կամ ինչ ընդհանրապես նման հարցեր կարող են քննարկվել, որտեղ կոտորեն մարդու իրավունքներն են խախտվում և մարդկանց խոշտանգում ու բռնության են ենթարկում, կամ քաղաքացի մասնակցում են, գոնե այդ հարցը լսելի լինի իրենց համար այս մեր միջոցառումներից հետո և բարձրացնեն։ Իսկ Հայաստանի իշխանություններից բնական է կա ընդամենը մեկ պահանջ, կոնկրետ գործում քայլեր կատարել գերիների վերադարձի ուղղությամբ, ոչ թե հասարակությանը, արդեն հիշում եք, հա 4 տարի անցել առնվազն, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետը խոստանում էր, որ ընդհանրապես 2 ամիս է պետք, որ գերիները դիմանան այնտեղ, այլուհետև ինքը վերադարձնելու է, անցել է արդեն 4 տարի եւ ավելի տված խոստումից, այնպես որ պետք է կարողանալ կամ սկիպել այս իշխանություններին, որ կոնկրետ գործուն քայլեր անեն և պարտադիր հաշվետվություն տան հասարակությանը և գերիների հարազատներին այդ առումով, մյուս կողմից, եթե իրենք ի վիճակի չեն, ապա պիտի հեռանան, գնան, որպեսզի լինեն, ձևավորվեն այնպիսի իշխանություններ, որոնք պատրաստ են և կարող են նման գործընթաց ծավալել։